ինքս ինձ տրամադրում եմ, որ սենյակում նստած եմ, ես չեմ վախենում։ Ես այս կողքից բաները չեմ տեսնում, ոչ մի բան։ Ամեն շատ լավ է։ Հանգիստ դիվանի վրա նստած եմ։ Ինչ ուզում ա լինի։ Փակ է, կարևորը փակ է։ Անչափ բարձր է, որ ամբերում է չենք։ Կարևորը փակ է։ Արժեր, արժեր ես էքսկուրսիան, ադրենալինը մարդու 1000% բարձանում է։ Ու մենք չէինք արել սա։ Ես եթե մեկը գա, խորհուրդ կտամ սա անի։ Նախապատրաստական աշխատանքներ են տեսնում, որ նավը կանգնի։ Այս ճանապարհով ես հիշում եմ, որ մի անգամ եկանք, ես հիշում եմ, որ այս ճանապարհով սենց մտանք, հիշում ես դու։ Հա, բա եկանք ու գնացինք բանը, կետերին նայեցինք։ Այս ճանապարհով սենց գնացինք, ման եկանք, ընդեղ ու հետ եկանք, ոչ չես հիշում, 1000 անգամ ասի։ Սենց քայլելով գնանք ու նկարենք, որովհետև այս չնկարելը հանցագործություն է։ Եկե հասել ենք ստեղ, ոնց կարելի է։ Ամեն օր Ալյասկա չեն գալու, չնայած մեզ ինչ կա։ Մենք կարային, գիտես չէ ինչ կարող էինք անել։ Կարող էինք այս մի կրուիզը վերջանել, մյուս Ալյասկան վերցնեինք։ Ընդհանրապես Ալյասկան համարվում է, դու ոնց էիր ասում Ալյասկայի կրուզը։ Կյանքում մի անգամ կատարվող հնարավորություն։ Ու իսկապես Ալյասկայի կրուզները շատ թանկ կրուզներ են համարվում, համեմատած մյուսներին։ Որովհետև եւ էքսկուրսիաներն են թանկ։ Եվ ընդհանրապես Ալյասկայի կրուզները բավականին թանկ են։ Դրա համար մարդիկ, մանավանդ եթե մի քանի հոգով ընտանիքով գալիս են, համարվում է, որ դա ամբողջ կյանքում մի անգամ կատարվելիք շատ կարևոր իրադարձություն է, հնարավորություն է իրանց համար։ Մեր համար չէ, որովհետև առայժմս կարնիվալը մեծ հնարավորություն է տալիս շատ նորմալ գներով, արժեքներով վերցնել ու քանի դեռ տալիս է, կարելի է դեռ էլի գալ։ Այսինքն պարտադիր չէ, որ եկանք ես մի անգամ ու վերջ։ Ասեմ, որ մի անգամ ևս էինք եղել ու վիդեոներ ունեմ դրած, հենց որ մարդիկ եթե կուզեն նայեն, թող նայեն այդ վիդեոները։ Այնտեղ կետերը նայելու ենք, գնացել, էքսկուրսիաներ ունենք տարբեր վերցրած, շատ հետաքրքիր է։ Այսօր տեսնենք ինչ կլինի, ամենայն դեպս ինչ է լինի, այս օդը շնչելը, այս ամեն ինչը տեսնել արդեն հրաշք է։ Վստահ եմ ինչ է լինի լավ կլինի, եղանակը սենց էլ մնա լավ է։ Ալյասկայի եղանակը շատ անկախատեսելի է։ Ասում են այ հիմա թեթև անձրև է գալիս, կարող է հետո արև բացվի, հետո նորից անձրև գա։ Դրա համար ասում են, որ ճիշտ կլինի, որ շորերտերով շորեր հագնեք, որ հեշտ լինի հագնել հանելը մեկը մյուսի վրա։ Անձրևանոց ունենք, ամեն ինչի պատրաստ ենք։ Բայց հուսամ ամեն ինչ բարեհաջող կանցնի։ Մեր սենյակը այս հակառակ կողմում է, դրա համար այս նույն պատկերը մենք չենք տեսնում, մեր բալկոնի սենյակները, բայց եթե նավը հանկարծ շուռ գա, կտեսնենք։ Հələ 7 երկար օրեր մի շաբաթ ունենք Ալյասկայում ման գալու։ Դուրս եկանք նավից, անձրևը զգույշ չգնես, ոտքերիդ առաջը նայի։ Հիմա տեսնենք։ Կարելի է ռեյնբութ էլ հագնել, ճիշտն ասած, ես ասի վերցնեմ, ասից չէ, ռեյնբութ, անձրևի կոշիկներ։ Տոմսը առանք, ազատ էր ես վիզիտոր սենտրում, հիմա եկանք այստեղ։ Կանգնանք հետ, որ ստեղից վարսանում, պիտի նստենք ընդեղ,
Վերևից նայենք ամբողջ այս տարածությունը։ Այս ինչ է։ Disneyland, no Disney, what is it? California Adventures? Yeah. And we're gonna start rocking? Yeah, let's rock. No. Sharon? No. No, I mean? We don't. Hey. Here. Ճոպանուղի են իմանալ։ Look how fast it goes. Okay, ready? Ուղղակի փակա։ Oh, shoot. Ալյասկայում Icy Strait Point նավահանգիստն ենք։ Էլ ինչ կասես, Հիմա բարձրանում ենք վերև անդալի մեջով։ Անտառի մեջով բարձրանում ենք։ Այս անտառները բնականաբար լիքը կենդանիներ, արջեր։ Մի խոսքով շատ լավ ժամանակ ենք անցկացնում։ Բարի վայր։ Ահա որ բարձր է, ահա որ։ Հենց ոյ մամա ջան, ես իսկականի ձեռքերս թողում եմ։ Ես բարձրությունից վախենում եմ։ Կանգնացրեք, ես իջնեմ չեմ ուզում։ Աստված ջան, ես ինչ էշություն արեցի։ Ես գիտեմ, որ ես վախենում եմ, պատկերացնում ոնց եմ վախենում։ Այսինքն նավը հետևում, սերևում է, տեսեք։ Չեմ նայում, աչքերս փակել եմ։ Ակնոցով եմ, աչքերս փակել եմ։ Չեմ պատկերը, սիտս խանեց, հիմա գիտե ձև եմ անում, բայց իսկականի շատ վատ եմ, եթե մարդը բարձրությունից վախենում է, հիմա կհասկանային, էլի, աչքերս փակում եմ, ոչ մի բան չկա, գետնին եմ, ենթադրենք ես գետնին եմ, օքեյ, նորմալ է, ամեն ինչ լավ է։ Չեմ կարող հավատալ, որ արդեն իջել եմ, որովհետև այդ բարձրությունը ինձ սպանեց։ Ստեղ նա ինչ է գրած, ստեղ արջեր կան։ Okay. Համ բարձր ենք, նայեք մշուշի մեջ ենք։ Ասմաց գուշ եղեք, դեր երեխեք ինչ կորցնեք մշուշի մեջ։ Այս է Ալյասկան նաև։ Ալյասկայում ամենավերևի կետից այս ճոպանուղու։ Նայում ենք ներքև, ամբողջ անտառը մեր ոտքի տակն է։ Ասում է, թե ինչքան լիքը կենդանիներ կային ստեղ։ Սա զգուշացնում է, թե ոնց վարվես, եթե արջ տեսնես, որ արջ տեսնեմ, ինչ եմ անելու, են հեկյատը հիշեցի, դպրոցում անցնում էինք, երկու ընկեր գնում են անդար, արջ են տեսնում, այդ ընկերոջ մեկը թողնում է մյուսին, փախնում է ծառն է բարձրանում, հետո այդ արջը գալիս է նրան հոտոտում գնում է, այդ վտանգը որ անցնում է, այդ ծառի ընկերը գալիս է, ասում է արջը ինչ էր ասում քեզ, ինչ էր անում, ասում է ականջիս ասեց, էլ քո նման ընկերոջ հետ անտառ մի գնա, հիմա հենց արջ կա, ես հաստատ իմացի քեզ թողնելու եմ վազեմ, հենց որ փախնեմ, պաշտոնական ես
Զգուշացումները դրած է, արջեր կան, զգուշ եղեք, Սուտ չեմ ասում, նենց որ Ալյասկայում ամենտեղ այս արջերից են։ Այս բարձանում է, հսկայական ես մասից։ Հելնայք, այ ընդեղից սենց բարձանալով հելանք է մենք։ Այս ոնց չվախենայի, ասում եք էլի։ Հելնայ չի երևում արդեն մշուշի մեջ։ Ալյասկան։ Այսա։ Ջունը։ Մարդիկ նույնիսկ սնեմարդ են սարքե։ Okay. Մինիատյուր։ Հունիսի 1-ն է, ամառվա առաջին օրը, Ալյասկա։ Ջունը, նայեք։ Ձնագնդի ենք սարքում։ Սենց բան։ Եդևնա անդարն է։ Սեխոտ ձունա, վատ ձունա։ Մեկ ինչ հետաքրքիր բաներ են։ Քարերով սարքել են։ Տեսեք։ Մարդիկ են սարքել, հա, ինչ-որ հատուկ նպատակով։ Երևի ամենը մի բան է թողել, որ հետո հետ կա։ Հա, ոնց են անում, կոպեկ են թողնում, բան են թողնում ջրի մեջ։ Արի գնանք, գիտենք բան։ Ձմեր կապիկ կար մեջ, ավտոկարով ինչ ասես, բացի մի քիչ հեռուկ է նախանգարում էր նկարելը։ Այստեղին ծաղիկը կաղամբ է, նա ունի վառ դեղին լապտերաձև ծաղիկ, շատ վատ հոտ ունի, դրա համար այս կաղամբի անունը սկան կաղամբ է։ Ալյասկայի արջերը երկարատև ձմռանքնից հետո երբ որ զարթնում են, այս կաղամբ բույսն են ուտում։ Կաղամբը օգնում է իրենց մարսողական համակարգը մաքրելու համար, ըստ երևույթին նա լուծողական հատկություն ունի, եւ սև արջերը գարնանը ուտում են այս բույսը որպես լուծողական։ Կանգարը, միջանցիկ կանգարներ այստեղ, մինչև մյուսը կնստենք, կիցնենք։ Երեխեքի նկարներն են այստեղ, նայի։ Կինը գրած է, հետո կհամեմատենք կարնիվալի գնի հետ։ $50 է համարյա։ Եկել ենք արջերի որջն ենք հասել։ Այսած ամենտեղ այս նշանները դրած է, որ զգուշ եղեք վերջապես, կարող է արջը հարձակվի վրան, բայց մեկ է մենք գնալու ենք հերոսաբար, հեսա գրած է, ինչ է գրած, արջերը ակտիվացած են, զգուշ եղեք, ինչպես վարվեք եթե ձեզ հանդիպի, ու մենք սենց հերոսաբար գնում ենք դեպի արջերը,